Шарни Кристаллайн Хамовджур Патмакан Ахпюриц Տանը փակում են։ Բա, ես չեմ ուզում իմ վրա քրեական գործ արուցեմ։ Դառնամ այսօրվանից Նիկոլ Փաշինյանի սատարով։ Ինչ կլինի։ Ես կարծում եմ այդ պահը չի հասունացել, ես ուզում եմ հիմա մեջբերում անել Անդրանիկ Միրհանյանի, չգիտեմ, որ երեք հարցազրույց է տվել, հասցրել եք ընթերցել թե ոչ, պարոն Միրհանյանը, տեսեք, դե գիտեք, փորձառու հայտնի մեծ վելուցաբան է, ինչ է ասում նրա կարծիքով։ Երբ իշխանությունը դառնում է բռնատիրական, ոչ պետական դավաճանական, ապա եւ ամերիկյան եւ եվրոպական եւ ընդհանրապես բոլոր դեմոկրատական սահմանադրություններով նախատեսվում է, որ ժողովուրդը իրավունք ունի դիմել ապստամբության։ Բոլոր դեմոկրատական սահմանադրությունները նախատեսում են ապստամբության իրավունք։ Եթե իշխանությունը ոչ կոմպետենտ է, դավաճանական է ու պարտված, ապա ապստամբությունը միակ ճանապարհն է։ Պետք է գնալ եւ վերցնել կառավարությունը, ազգային ժողովը, ձևավորել միապետություն եւ ստեղծել նորմալ պետություն։ Ցավոք, մենք չունենք մի այնպիսի գեներալ, որը այդ ռիսկին կգնա եւ դավաճաններին կհեռացնի։ Մենք չունենք ոչ Նապոլեոն Բոնապարտ, որոնց ոչ Ֆրանցիսկո Ֆրանկո, ինչպես ֆրանսիացիները։ Մեր ազգն այնպես է ընկել, ցավոք չունի անգամ մի գնդապետ Սուրետ Հուսեյնը, որը գնաց եւ իր զինվորներով սատկացրեց պարտված Էլչիբեին եւ վերջ տվեց նրա իշխանությանը։ Նրանք չներեցին Էլչիբեին պարտության համար։ Դրանից հետո եկավ Ալիևը, սկսեց իր ծրագիրը եւ այլն եւ այլն։ Համաձայն եք այս կարծիքի հետ, նա պնդում է, որ ապստամբության ճանապարհով պետք է լինի եւ ուղղակի վռնդել դուրս նետել այս իշխանությանը, որովհետեւ տեղի ունեցել, մատնանշում է ինչ է տեղի ունեցել եւ ինչ որ իմաստով ամոթանք է տալի, որ տեսեք, մենք հիմա համեմատում են, հա, Նիկոլ Փաշինյանին Էլչիբեի հետ, որ Էլչիբեին էլ այդպես լավ ժամանակ էր մեզ համար, կարողանում էինք, հա, մեր տարածքները հետ վերադարձնել, հիմա այդպես չէ, Նիկոլ Փաշինյանը նվիրում է, բայց ասում է, մենք չունենք մի այդպիսի ամոթանքով, հա, մի այդպիսի սպա, որ մեկը գնա եւ մեր պատիվը պահի եւ, չգիտեմ, ազատագրի այն ամենից, ինչի մասին, որ մինչ այս պահը մենք խոսում էինք։ Արդեն ցավալի է, որ ինչ որ մեկը պիտի մեր պատիվը պահի։ Դե մեզանից մեկը, դա սպա մեզանից մեկը։ Մեզանից մեկը։ Որտեղ նայեք, բավական ճիշտ է, որ ից փոքրուց տենց է դաստիրակել, որ ամեն մարդ պիտի իր պատիվը պահի։ Ես կարծում եմ, որ ես գիտեմ մի հոգի, ով որ կարող է գեներալներից մի հոգի, ով որ կարող է Հայաստանի պատիվը պահել։ Ես գտնում եմ, որ մի հոգի կա, բայց ես չգիտեմ իր որոշումը, դա գեներալ Խաչատուրովն է։ Ես տղայինի նկատի ունեմ, 3-րդ կորպուսի հրամանատար։ Հիմա իրան է կձերբակալ են, պարոն Գրիգորյան։ Դե գիտեք ինչ, ունենց ժամանակները, որ այս ժամանակներում ամոթը չձերբակալվելը։ Միջալոց իմ ինքնա բանը գնահատականը լավ ընկել է։ Ինչ չեն ձերբակալել մինչև հիմա։ Արդյոք մտածում եք, կարող է ես ստոր մարդ եմ, որ ինձ չեն ձերբակալում։ Ինչքան ասնիվ բան նորմալ մարդ է, այս քանի օրը պիտի գոնե մի անգամ բերման ենթարկված են, էլի, ինձ հլը չեն դիմել։ Ճիշտ ասած, այսօր շատ դեպրեսիվ տրամադրություն ունեմ, ես չգիտեմ ելքերը, ես չգիտեմ ինչ ապետ կանեմ։ Բայց դուք նաև հասկանում եք, չէ, պարոն Գրիգորյան, երբ որ այս ամենը կուտակվում է, հա, դրա հետ է կապված իմ դեպրեսիան։ Այո, սա ինչ որ միտեղ պայթելու է։ Հիմա մենք երկիր ենք կորցրել, շարունակում ենք երկիրը կորցնել, եւ ցավով, չգիտեմ ինչ, հիմա մենք ինչ որ իմաստով անճարակությունից, հա, հասկանում ենք, որ դիմակայությունը, չգիտեմ, շատ թույլ է, բայց չկա այդպիսի բան։ Աշխարհիս տակի չկա մի դավաճան, չկա մի հողատու, չկա մի իշխանավոր, որ հանձնի երկիրը եւ, այսպես ասած, առոք-փառոք մնա իշխանության։ Չկա այդ պատմության մեջ այդպիսի մի բան։ Դե բա մենք բան ենք, չէ՞, բայց մենք հինավուր տոհմիկ երկիր ենք, չէ՞, մենք առաջինը մենք չլնենք։ Չենք լինելու, ես ձեզ վստահեցնում եմ, չենք լինելու։ Ես նեն ստացվեց, որ այս ամենա դժոխքային է ժամանակ, ես էլ մաս մեդիա ղեկավարում, մեր մաս մեդիան ավելի վերլուծական է, տեսեք այդ ԱՄ-ը, մենք այնտեղ մեծ վերլուծություններով ենք զբաղվում, ասամ հոկտեմբերի 27-ը, եւ իմ համար դա շատ բանա պարզ է, ոնց է կատարվել հոկտեմբերի 27-ը, հիմնական պատճառը գիտեք որն է, հասարակության մեջ դոմինանտ գաղափարը բռնության արիան գաղափարն էր։ Այո։ Երբ որ այդ դոմինանտան բռնությունը արդեն նշանակություն չունի, ինչ է այն մարդու անուն ազգանունը,
ասենք կարելի հունան չեմ հիշում այդ հայրի հունանյան կարելի չգիտեմ Պողոս Պողոսյանա Վազգե Փարսադանյան դա արդեն էական չէ այդ մարդը միշտ առաջ է գալիս ու կատարվում է մի ահավոր տերակտ բռնության ակտ հիմա իր վիճակը հասարակությունում շատ ավելի դաժան է քան թե 1999 թվականին օթում բարութա շաղած շախտված օդ մենք բոլորս շնչում ենք թույնով ու այդ բարութը շնչում արտաշնչում ենք ամեն օր որ չի հանգուցալուծվում այս իրավիճակը ամեն օր որ մենք հանձնում ենք հայկական հողեր ու եւ այդ հողերի վրա կակնած զինվորներին մենք գերել են չէ տալիս համարի ամեն օր այս ցերից ռուսները ազատում են այն ցերից մենք հանձնում ենք այդ տղեկին այդ որ կարդում ես ոնց է եղել հետո մյուս կողմից ասում են գերիները վերադասա դուք հասկանում եք այդ գերիները ինչ վիճակով, ինչ հոգեվիճակով, ինչ առողջության, դրան չեմ ասում։ Դրա մասին չենք էլ խոսում, չէ՞։ 44 հոգի վերադարձվում են։ Խոսում են այդ երիտասարդ։ 44 հոգի վերադարձվում են, 160 հոգի մյուս օրը գերի են գնում։ Նայեք, այս իրավիճակում իմ դեպրեսիան ինչի հետ է կապված։ Այսօրվա այդ իրադարձություններից հետո, այդ ամուր իրադարձություններից հետո, ասենք ասեմ, շատ ապուկ եմ ասում։ Ես սարսափում եմ ինչ է լինելու մոտակա ժամանակ։ Եվ ես զարմանում եմ ոնց չեն սարսափում իշխանավորները։ Տեսեք, դուք հիմա եք ասում ես սարսափի մասին, բայց ես հենց առաջին օրերին, առաջին իշխանապողության այդ օրերին որ հրապարակեց ինչ որ կոչեր էր հնչում, հետո 1 ամիս հետո, 2 ամիս հետո, այն ինչ որ խոսում էր Նիկոլ Փաշինյանը։ Այն շեշտադրումները, նրբերանգը, այդ ատելությունը, այդ գարշանքը, այդ բառապաշարը, արդեն իսկ դրա մեջ ամեն ինչ կար։ Ես չգիտեմ, կար մի մարդ, մի նորմալ մարդ, որ չհասկանար այս ամեն ինչը իր հետևից ինչ է բերելու։ Պարզ է, չէ՞, տեսանելի է, չէ՞, որ սա հենց այնպես չի անցնելու։ Ես ասեմ, որ դրանից հետո Արցախում եմ, արցախցիք զգում էին, իրենց բնազդող զգում էին, որ այս աղետ, այս ողբերգությունը պայթելու է իրենց գլխին, բայց դե այդ էլի նորից գամ նրան, հա, մենակ են հիմարներին է թվում, դրանով պետք է սահմանափակվեն, էլի դարպասդ բացել ես Արցախով, պետք է շնորհակալու երախտապարտին էր, էլի որ այսքան տարի Արցախը պահել է քեզ անվտանգ, հիմա բացել է դարպասը, այսպես գալիս է թուրքը։ Նայեք, Արցախ, Սյունիք, Գորիս, Վաղը Սևանի այդ շորժայի կողմերը նշանակություն ունի, նայեք, այս ազգ հասկացողության համար, այն անձերի համար, որոնք կոչում են ազգ, հա, իրանց համար մեկ է, հասկացիք, դա իրանց համար ոչ մի բան չի նշանակում։ Բայց Թուրքիրան դուրն էլ է, չէ՞, բացելու, ասենք ինչ են անելու այդ ժամանակ, ծառայելու են։ Ասեմ ինչ անելու, ուրեմն այն 160 հոգին շիրակցիներ, որ գերին գան, այդ 160 հոգու ընտանիքները մյուս օրը փակեցին Շիրակում ճանապարհ։ Այդտենց անելու, то есть այդ տեղային մտածողություն։ Թուրքը պետք է կոնկրետ իր դուրը ծեցի։ Հարևանի դուրը ծեցեց, նայած, եթե լավ է հարևանի հետ, կարող է դուրը բացի դուրս գա, թուրքին արծեն, ես ինչ ես տեղանում։ Եթե կռված են հարևանի, դուրս չի գալ, մինչև իր դուրը չծեցին։ Այդ այ այս մարդկանց մտածելակերպն է։ Լիքը մարդիկա ձեզ ասեմ, ձև անում, որ ոչ մի բան չի կատարվել, էլի ասեմ, ես երեկ այդ վիդեոն, որ նայել եմ, իմ վրա շատ ազդել, ահավոր ազդել, ուրեմն այդ պրեսվոլը, որտեղ գրած այդ անթակույց էլի, կոչվում է Սիլ Ադիդաս բան, ու այդ պրեսվոլի, то есть այն կամպանիաների ֆոնի վրա, որոնք որ պատկանում են պարոն Սուկյասյանին, այդ ֆոնի վրա ինչ որ մարդիկ բան են ասուլիս են տալիս, որտեղ ասում են, որ ընդդիմադիրները, դե բացի նրանից, որ այդ բան ընդդիմադիր այդ միտինգները խանգարում են, թուրքը չի տալիս մեր երեխեքի դիակը, դա բացարձակ սուտ է, ասում ընդդիմադիրները պատրաստում են նոր տարի անել, ինչ են ընդդիմադիրները պատրաստում, պարզ չի, երկիրը հանձնել են, առաջինը ես եմ ասել, որ ով նոր տարի արեց, իմ հետ չխոսա հանգարց, այդ միջայլոց նոր տարի
հենց այդ զոմբիներն են պատրաստվում անին, այդ ում համար, որ Թուրքիայի հետ սահման բացելը շատ ձեռնտու է։ Իսկ եթե նոր տարու թեման է, գնացեք պետակ, տեսեք ընդ ինչ է կատարվում։ Փողոցում տրոտուարի վրա տոնածառ են ծախում։ Ինչ կապ ունեն ընդդիմադիրները, այդ մեկ, երկրորդը, համոթ է իմ կարծիքով։ Դուք գիտեք ինչ այդ քաղաքական այդ նակատառումներով օգտագործել զոհված զինվորների ծնողներին, դա վերին աշչան անբարոյականություն է, վերին աշչան։ Ես համարում եմ, որ դա աններելի։ Դերասաններ էլ կային, այնտեղ կեղծ մարդիկ եկան, որ իրականում ամուսնացած էլ չեն, երեխա չունեն։ Չէ, ճիշտ ասած չգիտեք, հա, այսպես բանկա։ Այո, Սիսիանում այդ կինը պարզվեց Երևանցի է, եւ այնտեղ ծնկաչոք ինչ-որ բաներ ասում Նիկոլ Փաշինյանին։ Ես ուզում եմ իմեջ բերում էլ աններ ձեր թույլտվությամբ, պարոն Միրանյանից։ Այո, հիմա Հայաստանում պիտի դիկտատուրա հաստատվի։ Հազար կողմից արհավիրք ու մարտահրավեր է գալիս Թշնամին, որ կարծում է, թե ծնկի է բերել հայ ժողովրդին, պիտի փորձի հնարավորինս շատ բան փոքել Հայաստանից։ Ինչո՞ւ եկեք ընդունենք պարոն Գրիգորյան, որ շարունակում է։ Պետք է հաստատել դիկտատուրա եւ պահել պետությունը, թե չէ հրապարակայնորեն կանգնած ճառեր ասելով, առանց ուժեղ միապետության ոչ մի հարց չի լուծվելու, մենք կորցնելու ենք պետականությունը։ Այսօր հրապարակից հնչող ընդդիմադիրների ճառերը ծաղրածուական առարկային դարձնելու հայ ժողովրդին և կործանելու են պետության, այսինքն գործել է պետք, ոչ թե ճառել։ Եվ շարունակելով, հիմա ճառ ասելու ժամանակ չէ, պետք է պետականությունը փրկել կործանումից։ Այսպես է ամփոփում իր միտքը պարոն Միրանյանը։ Համաձայն եք, թե համաձայն չեք։ Պարոն Միրանյանի միտքը ակնհայտ է, իհարկե շատ փորձված ու խելացի քաղաքագետ է, բայց ուզում եմ ասել, որ այսօր այդ միտքը կա հավաքարարից բռնած մինչև պրոֆեսոր, բոլորը այդ մտքի են, ինչ-որ տես նոր բան չի ասում։ Դե մեր դիմադիրները հիմա փորձում են ասել, որ մենք պետք է գնանք սահմանադրական ճանապարհով, սա մասին է խոսքը, փորձում են այդ ճանապարհով։ Դե փորձում են թող գնան, ինչ ասում։ Դե սահմանադրական ճանապարհը մենք տեսնում ենք, որ առնվազն 1 ամիս հետո կարող ենք ասել, որ մեզ տարավ փակ ուղի։ Ահա, ես ասել եմ, ասում եմ, ես քաղաքական կուսակցունից չեմ, ես ընդդիմադիր կուսակցունից չեմ։ Ես դուրս եմ եկել բոլոր միտինգների, որտեղ իմ շահը, քաղաքացու շահը համընկնում է այսօր ընդդիմադիրների շահին, որը շահը մեկն է։ Այս դավաճանների ռեժիմը պետք է հեռանա, չէ օր առաջ պետք է հեռանա, արդեն ինչքան ժամանակ է, ասում ենք ամեն օր։ Եվ մեզ հաշվի ցեղասպանական բան եղել, դուք հասկանում եք, 5000, 2000, 15000, ես հասկանում եմ, մնացածը որ երեխայի կորցրել ինքը հասկանա, շարունակում են արել անգեր, մի ամբողջ սերունդ չկա, այսինքն էլ ո՞նց է լինում ցեղասպանությունը, չէ, եթե այն ժամանակ այսպես ատրճանակով կրակում էին, հիմա ուղղակի մի պայթուն ու չգիտեմ, 1000 երեխա չկա, այն ժամանակ նույն ձևի է եղել, 1.5 միլիոն քշել են դեր զոր, բայց հայեր կային, որ մնացել են Ստամբուլում ու չէին հավատում դրան։ Թե խմում, ընդ որում մտավորական, հա, Գրիգոր Զորաբն է։ Առաջի հերթին մտավորական։ Այո, մտավորականներ են, Գրիգոր Զորաբին ասում է, չէ, ես նոր եկա Թայլանդի մոտից, այդպիսի բան չկա, բայց չգիտեն, որ վաղը իրեն տանելու են եւ քարերով կոտրեն գլուխը եւ ոչ միայն իրեն, մեր մյուս մտավորականների ամփոփ ենք, հա։ Ահա, ամփոփ ենք։ Պարոն Գրիգորյան, միևնույն է ճանապարհ կա, չի լինում այդպես, որ այսպես փակուղի գնա, մենք ի վերջո կային մտածող վասան կա պայքարող տեսակը, մենք առնվազն, հա, 25-30 տարի առաջ ապացուցել ենք, որ Արցախով մենք մեր մեջքը ուղղել ենք, մենք նաև այդպիսին ենք, ինչը մեզ նորից այդպես ուժ կտա, միտ կտա, որ սթափենք, կանգնենք, և ինչպես շատերը մի մասը զոմբի ասում, մի մասը չգիտեմ ազգիտականք է ասում, մի մասը ժեղ ասում, հազարը մի բան, տգետ այդ մասային մի կողմ դնել եւ այն մտածող պայքարող տեսակը գա առաջ եւ տեր կանգնի իր երկրին եւ այդ դավաճանական որակին դուրս շպրտի մեր երկրից, իշխանությունից դուրս նետի ուղակի։ Շատ եմ ուզում ինչ որ ես ոքի շնչող բան ասեմ, բայց չեմ կարա, ես ձեր հետ համաձայն չեմ։
Չեք սպասում, չեք տեսնում։ Հա, չէ, ես տեսնում եմ, բայց իմ տեսած մի քիչ ուրիշ ճանապարհ է, այսօրվանից կամ երեկվանից հետո։ Երեք ժամաչորը։ Օթոմ կախված է։ Այո, օթոմ կախված է բարութի այդ մասնիկները։ Ես համարում եմ, որ պրոցեսը կառավարումից դուրս է եկել այ